Ջերմային երկրորդ աստիճանի այրվածքով հուլիսի 17-ին Զանգեզուրի կայազորային հոսպիտալ է ընդունվել այն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Պալյան Ջիվանի Պողոսյանը։ Զինվորի կյանքը փրկել չի հաջողվել։ Նա Շիրակի մարզի Ազատան համայնքից էր, ապրում էր ծնողների և քրոջ հետ։ Նախորդ տարի էր զորակոչվել բանակ։ Համացանցում տարածվել են նրա լուսանկարներից մի քանիսը, որոնք ներկայացնում ենք ձեզ։